Բարև ձեզ, Արմնելի եթերում հարցազրույցն է, ես Հայկա Ալոյանն եմ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել եմ ինտելեկտուալ Հայաստան կուսակցության նախագահ Մանուկ Սուրքեսյանին։ Պարոն Սուրքեսյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Նիկոլ Փաշինյանն աշխատանքային այցով գտնվում է Կատարում, նա արդեն հասցրել է արաբական հայտնի Ալ-Ջազիրա հեռուստալիքին հարցազրույց տալ։ Անդրադառնալով Զանգեզուրի, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքին, նա հայտարել է, որ դա մեզ համար կարմիր գիծ է, միջանցքի մասին ձևակերպումներ անընդունելի են։ Հավատո՞ւմ եք Նիկոլ Փաշինյանի անկեղծությանը։ Ակամայից այսպիսի մի դրվագ եկավ հիշողությանս, 2009 թվականին Սերժ Սարգսյանը պաշտոնական այդ կատարեց Բրիտանիա և Լոնդոնում հարցազրույց տվեց Ալ-Ջազիրային։ Նիկոլ Փաշինյանը այդ ժամանակ ընդհատակում էր և ընդհատակից խմբագրական գրեց, թե մարդ գնահասնի BBC-ի հայրենիք և Ալ-Ջազիրային հարցազրույց տա։ Հիմա Նիկոլ Փաշինյանին է Արցախյան ճակատագրի հեգնանք, հա, Արցախյան հակամարտության կարգավորումը, հայ-ադրբեջանական բանակցությունները տեղի ունենան առավելապես Մոսկվայում և Մոսկվայի միջնորդությամբ, բայց ինքը գնա հարցազրույցը տա Ալ-Ջազիրային, հա, այդպես Ալ-Ջազիրան դարձել է պահեստային տարբերակ ասելիքների։ Ինչ վերաբերում է իր հայտարարությանը, գիտեք, Փաշինյանը պատմության մեջ այն կերպարն է, որին հիմա այդ ժամանակակից տեխնոլոգիաները թույլ են տալիս, էլի դնել հայտարարություն 1, հայտարարություն 2 և նեյտրալ մարդու համար տեսանելի լինի այդ ամենի հակասությունը։ Նա շատ բաներ է ասել, բայց արել է հակառակը։ Եվ այստեղ հատկանշական է այն, որ Ալ-Ջազիրային տրվող հարցազրույցում նա շատ բան կարող է հայտարել, բայց երբ որ տեղի ունենում հանդիպումներ Իլհամ Ալիևի հետ Եվրամիության կամ ռուսական գործընկերների միջնորդությամբ, այդ հանդիպումներից հետո Փաշինյանը չի ասում այն տեքստ, ինչ որ ասում է օրինակ Ալ-Ջազիրայի հետ հարցազրույցի ժամանակ։ Ու այդպես, եթե այլաբանորեն նայենք, Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև այդ հանդիպումները և դրանցից հետո տիրող մթնոլորտը շատ նման է Բազազ Արտեմի և Գիգորի այս զուգահեռներին, այս փքված քաղաղի կեցվածքով Ալիևը և այս Գիգորի խեղճուկրակ շփոթված հայացքով Նիկոլ Փաշինյանը շատ ավելի պերճախոս դրսևորում են այն բանի, թե իրականում ինչ է տեղի ունենում, քան թե Ալ-Ջազիրային ինքը ինչ կասի, բայց Ալ-Ջազիրայի իր հայտնի այդ հարցազրույցը դեռևս, այսպես ասենք, ամբողջովին չքննարկված, այսօր արդեն Ադրբեջանի Ավտանգության խորհրդի քարտուղարը հանդես եկել համապատասխան հարցազրույցով և ասել, որ Իլհամ Ալիևն է ստեղծում տոն տալիս, հա, մթնոլորտ է ստեղծում բանակցությունների ժամանակ, Ալիևի պահանջով Լեռնային Ղարաբաղ և կարգավիճակ եզրույթները առհասարակ չեն էլ քննարկվում, և Եվրամիության և ռուսական միջնորդների ուղեկցությամբ, տեղի ունենեցել արդեն 7 հանդիպումներ Փաշինյանի և Ալիևի միջև նոյեմբերի 9-ի փաստաթղթից հետո, և անմիջապես մատնացույց է արել Ամտանգության խորհրդի քարտուղար Ադրբեջանի, որ Զանգեզուրի չակերտավոր իրենց լեզվով միջանցքին այլընտրանք, իրենք Իրանի հետ ձեռք են բերել համաձայնություն, որ սահմանից 5 կիլոմետր խորքով ունենալ տրանսպորտային հանգույց, այսինքն Իրանով անցնելիք ճանապարհները Ադրբեջանի համար սոսկ տրանսպորտային հանգույց են, կարծես թե այդքան քաշ չունեն, որ վիճարկեն Իրանի, հա, ինքնիշխանությունը իր տարածքների նկատմամբ, բայց մեր պարագայում այդ հանդգնությունը իրենք թույլ են տալիս, և եթե Նիկոլ Փաշինյանը հարց լուծող է, պետք է այնպես անի, որ բանակցություններից հետո նման հակասական հայտարարություններ չլինեն, որտեղ ակամայից դու կանգնում ես մեր տհաճ երկընտրանքի առաջ հավատալ թշնամու խոսքերին, որը ցանկալի չէ։ Այո, թե կուրորեն հավատաս քո երկրի ղեկավարին, որը մեկ անգամ չէ, որ ցույց է տվել հատկապես պատերազմական օրերին, որ իր խոսքը կարող է գրոշի արժեք ունենալ և իրականությունը բոլորովին այլ լինի, այնպես որ առանձնապես ոչ մի հետաքրքիր բան չեմ տեսնում, հակառակը ավելի մտահոգեցնող է Փաշինյանի հայտարարությունները։ Եվս մեկ հայտարություն է արել, մասնավորապես նշել է, որ նոյեմբերի 9-ի հայտարությունը չի անդրադառնում Լեռնային Ղարաբաղի հարցին, բայց հարկավոր է անդրադառնալ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին, և մենք լիահույս ենք, որ առաջիկա ժամանակներում մենք կկարողանանք անդրադառնալ Լեռնային Ղարաբաղի խնդրին։ Նոյեմբերի 9-ի համաձայնագիրը կարծես թե ավելի շատ հենց Արցախին էր, հա, վերաբերում, նաև դա երեսպաշտության դասական դրսևորում է, որովհետև դե դեպքում հարց է առաջանում, ինչն է խանգարում, դե անդրադարձիր, դե զբաղվիր այդ հարցերով,
Որտեղ մենք այսպես մեր առօրյական կյանքով ապրելով եւ խնդիրների մասին արձանագրելով ժամանակի զգացողությունը որոշակիորեն մեզ մոտ բթացել է, առ այն որ 20 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթղթից այս կողմ արդեն անցել է 2.5 տարի, այսինքն ռուսական զորքի մանդատի կես ուղիղ արդեն անցել է եւ Հայաստանում նման խայտառակ եւ չգիտեմ անպատասխանատու անկարող իշխանությունների գործության պարագայում, եթե 2.5 տարի հետո Ադրբեջանը ուլտիմատում դնի, որ ռուսական զորքը պետք է լքի Լեռնային Ղարաբաղի տարածքը եւ հատկապես Միջանցքը, ես չգիտեմ, այնա վատ բանը կարող է պատահել, որ ռուսական կողմը ինչ-ինչ ճնշումների ենթարկվելով ինչ-ինչ զիջումների գնա, եւ որպեսզի օր առաջ մենք ունենանք իշխանություններ, ովքեր իզորու են պատշաճ մակարդակով լուծել եւ Արցախի եւ Հայաստանի նվազագույն անվտանգության հարցը, եւ մենք չապավինենք մեր գործընկերոջ, հա, պարտականություններին եւ հետագայում ստիպած չլինենք ինչ-ինչ անհաջողությունների դեպքում շարունակել բողոքել, այ այսպես չարեցին, այնպես չարեցին։ Դրա համար ես կարծում եմ, որ օր առաջ պետք է ձևավորել պատասխանատու ազգային եւ այսպես ասենք կարողունակ իշխանություն, որը չունի այն խայտառակ պարտության բարդույթը, որի խարանը կրում է Փաշինյանի վարչակազմը։ Կանդրադառնանք նաև նոր իշխանություն ձևավորելու մասին ձեր հայտարարությանը, բայց նշեցիք մի հետաքրքիր բան, որ ինչ-ինչ պարագաների դեպքում ռուսները կարողան, հա, սիչումների գնալ թուրք-ադրբեջանական տանդեմին։ Ենթադրում եմ խոսքը ռուս-ուկրաինական նաև պատերազմի, հա, հանգուցալուծման մասին է խոսքը, բայց ինչ լուծումների կարող է գնալ ռուսական կողմը։ Դա լինելու է Արցախի հաշվին, Հայաստանի որոշակի տարածքների հաշվին, չէ՞ կարծում, որը ավելի հեշտությամբ զիջի ռուսական կողմը։ Տեսեք, այսպիսի մի ակնհայտ անհերքելի իրողություն կա, որ ռուս խաղաղապահները անելիք ունեն Լեռնային Ղարաբաղում, եթե Լեռնային Ղարաբաղում կա հայկական էթնոս։ Եթե Արցախը հայաթափվի, ռուս խաղաղապահը այնտեղ անելիք չի ունենա, բարեբուն իմաստով։ Ես մատնանշեցի այն ռիսկերը, որոնք սպառնում են մեզ։ Պարտադիր չէ, որ այդ ռիսկերը դառնան իրականություն, որպեսզի մենք նոր հետևություններ անենք, բայց այդ ռիսկերի սպառնալիքները արդեն մեզ մանևրելու շատ քիչ դաշտ են տալի, այսինքն որպեսզի մենք կարողանանք մեր ռիսկերը ապահովագրել եւ ստիպած չլինենք ապավինել ինչ որ ֆորս մաժորների, ինչ որ արտաքին պրոտեկտորատի, եւ որպեսզի նաեւ առաջին հերթին եւ մեր գործընկերներին եւ մեր հակառակորդներին ցույց տանք, որ մենք ունենք դիմադրողականության, այո, իմունային համակարգ, եւ չգիտեմ էլ ես առիթ եղել ասելու, հիմա էլ կուզենայի քննել, որ մի անպատասխանատու էքսցենտրիկ մեկին քթակ որպես Հայաստանի ղեկավար եւ կարողացակ այս խայտառակությունը փաթաթել մեր վզին, բավական է, սրանից ավելին մենք պատրաստ չենք հանդուրժել, եւ մենք անպայման ամեն ինչ պետք է անենք, որ օր առաջ մեր երկրում քաղաքական իրավիճակ փոխվի։ Եվ ես գտնում եմ, որ անպատասխան ազդանշանները ժամանակի հետ տեղ կհասնեն։ Վերձորի մասին է խոս գնում, նույնիսկ ընդդիմության ներկայացուցիչները հայտարարություն արեցին մեդիաֆորցակի հետ, հեռուստամեկնաբան Նաիրի Հոխիկյանը տևական ժամանակ եւս Վերձորի հանձնման վտանգի մասին է ահազանգում, խոսքը Լաչինի միջանցքը շրջանցող այլ ընտրանքային ճանապարհն է, որը նաեւ հատվում է Հայաստանի սուվերեն տարածքը, այնտեղ Կորնիձոր համայնքից է հատված ներառում իր մեջ այդ ճանապարհը, որ ադրբեջանցիները շատ արագ տեմպերով կառուցում են։ Ինչ եք կարծում, ինչպիսի զարգացումներ պիտի, հա, իրար հաջորդեն, որպիսի հասարակության լայն շերտեր հասկանան, որ ադրբեջանցիները խաղաղություն այլ ձև են պատկերացնում, քան մենք։ Ինչու ընդդիմությունը չհաջողվեց մեկ ամսից ավել տևած հանրահավաքների ընթացքում փողոց դուրս բերել այն կրիտիկական զանգվածը, որը բավական էր իշխանապետություն իրականացնելու համար։ Նախ ի պատիվ ընդդիմության պետք է ասեմ, որ ընդդիմությունը այս պահին լուծել է նվազագույն խնդիրը, առ այն որ առ այս պահը որույս է փաստաթուղթ չի ստորագրվել։ Դա ընդդիմության նախաձեռնած շարժման արդյունքներից աներկելի է։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը վախենում է Բախումից։ Նիկոլ Փաշինյանը չի վախենում, ես կարծում եմ, որ նաև արտաքին միջավայրի համար է հասկանալի, որ Հայաստանում կա դժգոհության մեծ ալիք, որը կարող է ունենալ տեղաթվություններ, ակնթարթություններ, վայրեջքներ, բայց ֆիքսված է բավականին պատկառելի թվով մարդկային զանգված, որի համար ընթացող գործընթացները անընդունելի են։ Այդ ամենը ֆիքսված է, եւ կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանն էլ ինքնապահպանման բնազդից ելնելով ուրիշ բան չեմ ուզում հիշատակել,
Ուղղակի, այսպես ասենք, որպես փրկողակ օգտագործի այս ամենը, որպեսզի փոքրիկ շատեր թույլատնեն ճնշումները, որ իր վրա կան դրված։ Ինչ, այո, այո, իհարկե։ Հատկապես թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից։ Այլ ճնշումներ, որ մեր պետական շահերին հակասող ինչ-որ բան անենք, քայլ անենք, այլ պետություններ չեն գնա։ Պարզապես կարող է ինչ-ինչ տարբերակի լոբինգներ լինեն, ոչ ավելին։ Ինչ վերաբերում մեր ազգաբնակցության ավելի այսպես սուր արձագանքին ընդդիմադիր շարժմանը, ժամանակի ընթացքում ես եկել եմ եզրահանգման, որ չգիտեմ, սկսած կրթական ծրագրերից, սկսած մշակութային, ժամանցային, երկիրը ճանաչելու այդ բոլոր երևույթներից, հատկապես մարզերի առումով Հայաստանը ճանաչելիության խնդիր ունի, և X մարզի բնակիչները, Y մարզի տամբոշ տարիներով չեն էլ եղել, չեն էլ պատկերացնում, և եթե ֆիքսել ենք որոշակի այսպես անտարբերության ալիք հասարակության զգալի զանգվածի մոտ առ Արցախի ճակատագիր, ես եկել եմ հասկանալ, որ ոչ թե հատկապես Արցախի հանդեպ է, այլ օրինակ հյուսիսային մարզի բնակիչը նույն անտարբերությունը ունի հարավային նկատմամբ և հակառակը արևելյանը արևմտյանի, որովհետև մարդիկ ուղղակի չեն եղել Հայաստանի ամբողջ տարածքում, չեն շրջագայել, չեն գիշերել, բարեկամներ, ընկերներ, հա, ապրած կյանք, այդ հողի արժեք չգիտակցելու, այդ տխուր, այդ իրավիճակը կա։ Դրա համար ես կարծում եմ, որ հզոր Հայաստանի ծրագրերից մեկը պետք է լինի, որ կրթական ծրագրերով, հատկապես դպրոցական տարիներին, երեխաները պետք է ամբողջ Հայաստանը ճանաչեն։ Դու չես կարող սիրել մի բան, որի չես ճանաչում, որին անհաղորդ ես դու։ Այսինքն, այդ իրավիճակը կա մեզանում, բայց էլ եմ ասում, դա զուտ Արցախին վերաբերող չէ, առհասարակ։ Օրինակի համար, չգիտեմ, քանի Շիրակի բնակչության, քանի տոկոսն է եղել, ասենք, Սյունիքում։ Պայմանական ասեցի։ Պայմանական ասեցի։ Խոսքս կարող է վերաբերցի, ասենք, Տաուսցիների, քանի տոկոսն է եղել Արագածոտնում, քանի պատմամշակութային հուշարձան կա, քանի տեսարժան վայր կա, հա։ Եվ այդպես շարունակ։ Ինչ վերաբերում է այդ միջանցքի հետ կապված աղավնոյի վերաբերյալ, ես ինքս մայիսի 28-ին եղել եմ Արցախում և տեսել եմ այդ զուգահեռ ընթացող գործընթացները, ես չեմ կարծում, թե Իլհամ Ալիևը այնքան միամիտ է, որ ճանապարհը սարքելու է, պատրաստ լինի Փաշինյանին կառաջարկի, Փաշինյանը կմերժի, ինքն էլ կասի, դե լավ, չես ուզում, թող մնա, դուք շարունակեք աղավնոյով գնալ։ Ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանի սիրած բանավոր պայմանավորվածություններ կան, և աղավնոն բնակավայր է, գիտեք, հողը, տարածքը զիջելը թղթով կամ պատերազմով մեկ այլ բան է, բայց փաստաթղթով բնակավայր զիջելը հոգեբանական լրիվ այլ ընդհանրություն ունի, չհաշված այդ ամենի ռազմավարական, հա, անցանելիության խնդիր կա, կլիմայական պայմանների խնդիր կա, անվտանգության խնդիր կա, այսինքն սողացող գործընթաց է այդ նոր միջանցքը, որը պատրաստվում են ադրբեջանցիների չակերտավոր մեզ նվիրել, և ես կարծում եմ, որ դա լինելու է որոշակի այսպես բարտերային սկզբունքով իրենց պատկերացրած Զանգեզուրյան միջանցքի հետ զուգահեռ, մենք ձեզ էս, դուք էլ մեզ այն, այ եթե չտակ, մենք իրանական հանգույցով մեր բեռնափոխադրումները կանենք դեպի Նախիջևան, բայց այդ ժամանակ դուք խնդիր կունենաք մեր տարածքով Ռուսաստան գնալու հետ, խնդիրներ կունենաք դելիմիտացիա ու դեմարկացիայի հետ, խնդիրներ կունենաք գերիների և պահվող անձանց վերադարձի, խնդիրներ կունենաք ոչ միայն Սև լճի և Վարդենիսի հատվածում, այլ նաև կարող ասենք Զոդում ու Ջերմուկում էլ առաջանանք, այս տոտալ, այս շանտաժի մթնոլորտը, որում Փաշինյանը իրեն երևակայում է որպես պողպատե մանդատակիր, Եվ խաղաղության դարաշրջան, չէ, դա ընդամենը Թուրքիի սպառնալիքի առաջ գլուխը կախ բոլոր պահանջները կատարելու և այդ գնով, որ անպայման ինքը մնա իշխանության, և նաև շատ հատկանշական է թուրք-ադրբեջանական արձագանքը մեր ընդդիմության գործողություններին, որտեղ նրանք շատ լավ գիտակցում են, որ Փաշինյանի ստորագրած ցանկացած փաստաթղթի իրականացման միակ գարանտը կարող է լինել հենց Փաշինյանը։ Բայց ընդդիմության ներկայացուցիչներն էլ հայտարել են, որ հետաձգել նոյեմբերի 9-ի համաձայնագիրը հնարավոր չի լինի, կասեցնել սահմանազատման ու սահմանակցման պրոցեսը ևս։ Այսինքն, իշխանության ներկայացուցիչը, օրինակ Արարատ Միրզյանը հայտարարեց, որ
Դուք ինչ այլ ընդրանք եք առաջարկում, փաստացի եթե խոսենք, հա, ընդդիմության առաջնորդներից հնչել են այդ հայտարարությունները, որ այո, նոյեմբերին մի համաձայնագիրը չեն կողանա։ Նախ նայեք, այդ հայտարարությունները հնչել են հատկապես նոյեմբերի 9-ի փաստաթղթից հետո ձևավորված հայերենի փրկության շարժման ժամանակաշրջանում։ Ես չեմ ասում հիմա որևից է մեկը հայտարարել է, թե գալու ենք եւ չեղյալ հայտարարենք նոյեմբերի 9-ի համաձայնագիրը։ Բայց այսպիսի մի վտանգավոր մանիպուլյատիվ հարթություն է, որ ընդդիմությանը, երբ որ դու դրդում ես, որ այ դու բացահայտի, թե ինչը ոնց ես անելու, դու ակամայից նրան դրդում ես անել ռազմատենչ հայտարարություններ, այդ պարագայում ավելի ամրապնդել չակերտավոր խաղաղասեր Փաշինյանի դիրքը։ Հավատացեք, հաղթանակները եւ ձեռքբերումները, բանակի վերազինումը, բանակցային դիրքի հզորացումը, դրանք չեն հայտարարվում, դրանք արվում են, հա, դա անում են, ոչ թե այդ մասին հայտարարում են։ Եվ կան քաղաքական գործընթացներ եւ կան ռազմավարական բնույթի գործընթացներ, որոնց վերաբերյալ ժամանակից շուտ քաղաքարտերը բացել եւ հայտարարություն անելը սոսկ վնաս է հասցնելու այդ գործընթացին։ Հետևաբար այն նվաստացած եւ ստորացած վիճակը, որում գտնվում է մեր իշխանությունները արտաքին աշխարհի բանակցություններում, այդ մթնոլորտի վերացումը ինքնին արդեն իսկ դրական կլիմայական փոփոխություններ է բերելու բանակցային գործընթաց, չհաշված այն մտավոր կարողությունները վերլուծական եւ խելամիտ արտաքին քաղաքական վարքագիծը ամենակարևորը հուսալի եւ հավասարակշիռ, որը բերելու է անշուշտ ցանկալի արդյունքների։ Այնուամենայնիվ ընդդիմադիր ճակատում որոշակի խնդիրներ երևի թե կան, որովհետև Իշխան Սաղաթելյանը իր վերջին հայտարարության մեջ, հունիսի 10-ի հայտարարության մեջ նշեց, որ բացթողումները պետք է շտկվեն, հասկանան, թե ինչպես ավելի ընդլայնեն ընդդիմադրության շարժման շարքերը, որպեսզի այն դառնա համատարած, հա, համաժողովրդական, չնայած ասում են համաժողովրդական, բայց փաստացի իրենք էլ ընդունեցին, որ որոշակի խնդիրներ այդ մասով ունենք։ Նաև Գեղամ Մանուկյանը այսօր իր Facebook-յան էջում գրել է այն մասին, որ պետք է շարժումը ծավալել ամբողջ հանրապետության տարածքով, այո։ Որոնք էին այն սխալները, որ ընդդիմադիրները թույլ տվեցին այս մեկ եւ ավել ամսվա ընթացքում։ Այնուամենայնիվ մարդկանց մոտ անհանգստության զգացումը կա, գրեթե բոլորի, հա, ոչ բոլորն են ապրում ինչ որ գեղեցիկ ապագայով սպասումներով, հա, ապագայի մասին սպասումներով։ Որոնք էին այդ սխալները, պարոն Սուքյասյան, շատեր ասում են, որ այսօր Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը չպետք է Երևան, իրենք պիտի թողնեն այդ հարթակը, որպեսզի մարդիկ կարողանան գալ, միանալ, որովհետև իրենց մասին արդեն իսկ բացասական, հա, որոշակի հանրային ընկալում կա։ Որոնք էին այդ սխալները։ Ռոբերտ Քոչարյանը եւ Սարգսյանի մասով ասեմ հետեւյալը, որ մեր իրականության մեջ տարիներ անց նախկին ղեկավարները սկսում են որոշակի պահանջարկ վայելել։ Դա վերաբերել է եւ Կարեն Դեմիրճյանին, եւ Լևոն Տեր-Պետրոսյանին, եւ երկրորդ նախագահը անցած տարվա ընտրությունները ցույց տվեցին, որ այո, Ռոբերտ Քոչարյանը ունի բավականին այսպես լուրջ ընտրազանգված։ Սերժ Սարգսյանի առաջնորդած քաղաքական ուժի արդյունքները անհամեմատ համեստ էին, բայց հայտնվեցին խորհրդարանում, եւ այսպիսի մի քաղաքագիտության մեջ կա մի այսպիսի ձևակերպում, որ անտիռեյտինգը ցանկացած պահի կարող է վերածվել ռեյտինգի, եւ անգամից եթե մեր հասարակության լայն շերտեր ունեն ինչ-ինչ դժգոհություններ, այսպես ասենք, պահանջներ, ինչ-ինչ, չգիտեմ, անհամաձայնություններ, միևնույնն է, նրանք շարունակում են մնալ հեղինակություն հայ հասարակության մեջ, եւ նրանց խոսքը միշտ սպասված է։ Ես լիահույս եմ, որ քաղաքական առաջիկա գործընթացներում իրենք կբարձրաձայնեն իրենց տեսակետները եւ որոշակի էլ ավելի կնպաստեն քաղաքական դաշտի բյուրեղացմանը։ Ինչ վերաբերում է ընդդիմադիր շարժման անելիքներին նախկինում, ներկայում եւ ապագայում, ես այն տեսակետն եմ ունեցել, որ Երևանում հանրահավաք սկսելուց առաջ պետք է հանրահավաքային շարժումները լինեին մարզերում սկզբում, այսինքն ոչ թե անել երկարատև շարժում քաղաքնում, մայրաքաղաքում հետո նոր տարածվել մարզեր, այսինքն մայրաքաղաքի հանրահավաքը նախապատրաստական շատ լուրջ աշխատանք էր պահանջում։ Իհարկե այս տարի աննախադեպ ցուրտ էր եւ շատ դժվար էր մարզային հանդիպումներ կազմակերպելը, դա էլ եմ օբյեկտիվորեն հասկանում, եւ մինչեւ ապրիլի 14-ին
Pașinյանը չհայտարարեց մեր ակնկալիքների նշաձողը իջեցնելու մասին, կարծես թե լայն հասարակությունը այնքան էլ ականջալուր չէր ընդդիմության հայտարարություններին, բայց միևնույնն է, ես կարծում եմ, որ ասում են, ձուկը գլխից է հոտում, բայց պոչից է պետք մաքրել, պետք է սկսել մարզերից, պետք է մարդկանց հետ գնալ ուղիղ շփումների, անգամից եթե շատ ու շատ մարզերում լինեին որոշակի այսպես մեր ժողական երևույթներ, պետք է խոսել մարդկանց հետ, բայց հիմա էլ ուշ չի, որովհետև այստեղ խնդիրը սոսկ ընդդիմության հաջողել չհաջողելու մեջ չի, ասենք թե ընդդիմությունը չհաջողեց, ենթադրենք թե, դրանից Հայաստանի առջև կանգնած մարտահրավերները չվերացան, այն պրոբլեմները, որ կանգնած են մեր երկրի առաջ գոյաբանական, չվերացան, իշխանությունը ավելի խելացի չդարձավ, մեր պաշտպանունակությունը ռազմական առումով ամենևին չավելացավ, ընդդիմությունը արեց առավելագույնը ցույց տալու, որ հայ հասարակության մեջ կա դիմադրության շարժում, որ այլևս բավական է մեր վզին փաթաթել այս խեղճության բերումով ստացած էս, այս պատկերը, հաջորդ ես գտնում եմ փուլը, որի մասին այսօր հանրահավաքի ժամանակ կլինի, հա, որոշակի, այո, ինֆորմացիա, էլ ավելի, այսպես ասենք, շերտային, ենթաշերտային, կետային, թիրախային, մարդկանց հետ գյուղ առ գյուղ, քաղաք քաղաք ենթադրում եմ տարբեր ուղություններով աշխատանք կատանելու, թող բոլորը վեր կանգնեն ընդդիմադիր, այս սա նախընտրական չի, սա սոսկ իշխանություններին հեռացնելու խնդիր չի լուծելու, ընդդիմությունը, այո, իշխանապողության հասնելու պարագայում ժամանակավոր կառավարությունը կլինի կայունացնող որոշակի շրջանի գարանտ, բայց միևնույնն է, հայ հասարակությունը այդ պարտականություն գից իրավունքից պետք է օգտվի ընտրությունների եւ արդար ազատ թափանցիկ ընտրությունների միջոցով պետք է ձևավորվի։ Այսինքն ընտրությունը դիտարկում եք միայն արտահերտ ընտրությունները։ Եթե անգամից լինի ժամանակավոր կառավարություն, ազգային համաձայնության կառավարություն կամ որպեսզի սահմանադրական ինստիտուտները գործեն և պետությունը չմատնվի կոլապսի, միևնույնն է, անցումային կառավարությունը չի կարող լինել, ասենք, ընդդիմադիր կառավարություն Փաշինյանական խորհրդարանական մեծամասնությամբ, թեպետ չեմ բացառում, որ մեծամասնությունը քանդվի էլ, բայց միևնույնն է, դա էլ ավելի խայտաբղետ պատկեր կստեղծի, որտեղ այդ փլուզվող քաղաքացական պայմանագիր կուսակցության ֆրակցիայի անդամները չեն դառնալու դաշնակցական կամ հանրապետական, հա, իսկ այսպես ասենք օթի մեջ թափառող քաղաքական գործիչներ, որովից է կուսակցության մեջ, դա նորմալ չի պարլամենտի համար, այնպես որ ընտրությունները որպես իշխանության աղբյուր են, հա, ցանկացած նորմալ առողջ երկրի համար, եւ մեր պարագայում ցանկ հասարակությունը պետք է լիահույս լինի, որ դիմադրության շարժումը հասնելով Փաշինյանի կառավարության հեռացմանը անպայմանորեն երաշխավորելու է ազատ, արդար, թափանցիկ ընտրություններ։ Պարոն Սուքիասյան, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ այսօրվա մեր հյուրները ինտելեկտուալ Հայաստան կուսակցության նախագահ Մանուկ Սուքիասյանը, ես Հայկ Ալոյանն էի, Արմնելի եթերում հարցազրույցներ, հաջողություն։